44-օրյա պատերազմում իրենց կյանքը զոհած եղբայրների Արենի և Ռուբենի ընտանիքում տեղի ունեցել նրանց կրտսեր եղբոր Ռաֆիի և քրոջ Լիլիթի մկրտության արարողությունը։ Հերոսների ծնողների համար օրը կրկնակի հուզիչ է եղել։ Նրանց մեծ ցանկությունն է եղել իրենց կողքին տեսնել սիրված արտիստներին, ինչն իրականություն է դարձել։ Դերասան Կարեն Ասլանյանը, երգիչ Հայկ Զարեհն ու հաղորդավարուհի Նանե Արզումանյանը հատուկ ուղևորվել են Արմավիր ներկա գտնվելու Սուրբ Արարողությանը։ Հնչյունքի ընթացքում երգիչ Հայկ Զարեհը դիմել է ներկաներին և ծնողներին ընդգծելով նրանց տոկունությունը։ Այսօր ժամանակն է, որ մենք քեֆ անենք, ու վստահ եմ, Արմենն ու Ռուբենը մեզ հետ են։ Դուք արժանի հայր և մայր եք, նշել է նա, կատարելով իր հայտնի երգերից մեկը։ Թեև որը լի էր հերոսների հիշատակով, սակայն մթնոլորտը հագեցած էր լավատեսությամբ։ Փոքրիկ Ռաֆին, ով ծնվել էր որպես օրհնություն պատերազմից հետո, դարձավ այն լույսը, որը կրկին համախմբեց բոլորին։ Նանե Արզումանյանն իր սոցցանցային էջերում կիսվել է կադրերով, նշելով, որ սա իր կյանքի ամենահուզիչ և կարևոր այցերից մեկն էր, իսկ այժմ առաջարկում ենք դիտել հոլովակներն առանց մեկնաբանության։ Սիրելի հետևորդներ, ողջունում եմ բոլորիդ։ Իրականում շատ հետաքրքիր պատմության հետքերով ենք գնում, մի քիչ նաև հուզառատ։ Վերջերս վստահ եմ, որ բոլորը տեղյակ եք, զույգ եղբայրներ էին զոհվել պատերազմի ժամանակ և այդ ընտանիքում երեխա է ծնվել։ Այսօր այդ երեխայի կնունքն է և ընտանիքը շատ մեծ ցանկություն է ունեցել, որպեսզի ներկա լինեն մարդիկ, որոնց հետ հիմա ձեզ կծանոթացնեմ։ Ընտանիքում կա նաև աղջիկ Լիլիթը, ում ցանկությունն է եղել, որպեսզի ես էլ ներկա լինեմ։ Հիմա անակնկալ է լինելու նրա համար, որ մենք հասնում ենք Արմավիր։ Ինչպես արդեն նշեցի, ծնողների մեծ ցանկությունն է եղել որդեգորուս ծնողների, որ անպայման լինի մեր Հայկը և Կարեն Ասլանյան։ Հիմա մենք գնում ենք, անպայման հետևեք մեր ստորիին, որպեսզի հետագա ընթացքներ տեսնենք։ Արդեն հասանք Արմավիր, այն ռեստորանի տարածքում ենք, որտեղ հավաքվել են նշելու իրենց առիթը։ Եվ քանի որ նշեցի, ընտանիքի աղջկա երազանքն էր եղել ինձ տեսնելը, իսկ ես չեմ կարող չկատարել այդ ցանկությունը իր կնունքի օրով։ Այնպես որ հիմա մտնելու ենք, ու սա ինձ համար առանձնակի հուզումնառատ պատմություն է, որովհետև սա միակ թեման է, միակ դեպքն է, որի ժամանակ ես չեմ կարողանում շատ ուժեղ գտնվել, որովհետև նույն ճանապարհն ենք անցել, ընդ որում այս ընտանիքը իր զույգ որդիներին է կորցրել պատերազմի ժամանակ։ Այնպես որ Լիլիթ ջան, ես քեզ շատ սիրում եմ ու գալիս եմ քո ցանկությունը իրագործելու։ Ես ամաչում եմ քո կողքին խոսել ինձանից, որովհետև ցավոք պատերազմից հետո մենք փորձում ենք ցավի մեջ համեմատականներ գտնել։ Ես խոնարհվում եմ քո առաջ, որովհետև դու ինձ համար ավելի ուժեղ ես, քան երբևէ տեսած ցանկացած մեկը։ Ես որպես քույր խոնարհվում եմ քո առաջ ու գիտես, այս տարի ես իմ ծննդի օրը իմ ծնողների մեջ էի խոստացել։ Առաջին անգամ ապրել եմ 5 տարի անց, երկրորդ անգամ ապրելու եմ այսօր։ Ու ես ուզում եմ, որ դու երբեք քո ուժը չկորցնես, որովհետև ցավոք մեզ հասել է ճակատագիր ուժեղ գտնվելու մեր տանը, լինելու ուժեղ առաջինը մեր ծնողների համար։ Եվ ուզում եմ, որ կանացի երջանկությունը զգաս ինչ է, ես քո կողքին եմ ցանկացած պարագայում, ցանկացած հարցում և խոնարհվում եմ այն ուժի առաջ, որ դու ունես։ Ուզում եմ, որ բարձր ծափահարենք նաև Արմեն։ Ոգեպես մեզ հետ է լինելու, վերելից նայելու են ու մեզ շփթան։ Գնանք։ Մամ ջան, պապ ջան, խնդրում եմ։ Մի րոպե, հա։ Կարող ենք։
ոգեպես մեզ հետ լինելու, վերևից նայելու են ու մեզ շփթան։ Գնանք, մամ ջան, պապ ջան, խնդրում եմ։ Մի րոպե, կարող ենք։